Նրանցից միայն մեկը կարող է մնալ ասպարեզում։ Այսինքն մյուսներին պետք է հանես։ Ծանր։ Իրանը playlist էր գոնե, կարայիր հետո հետ բերեիր Մարտին Մկրտչյանին։ Դե հիմա խաղա խաղում ենք, լավ։ Բայց քո անուններն են ավելի բարդ, քո ոլորտից են։ Նարեկ Մեծ Հայք թե ՀՏ Հայկո։ Դե ՀՏ Հայկոն վաղուց ոչ մի բան չի արել, տասնյակ տարի է արդեն։ Նարեկ Մեծ Հայք։ Նարեկը մնում է։ Նարեկ թե Բրյունետ։ Ու Բրյունետը շատ տաղանդավոր է։ Եկեք անենք Բրյունետ։ Բրյունետ թե Արտյոմ Մանուկյան։ Արտյոմ Մանուկյան։ Արտյոմ Մանուկյան թե Սերժո։ Ուֆ։ Լավ, քանի որ Արտյոմը մի անգամ մնացել է, Սերժո։ Okay, Սերժո թե Իվետա։ Սերժո։ Սերժո թե Սուպեր Սաքո։ Սերժո։ Սերժո թե Դիլիթ։ Սերժո։ Սերժո թե Միշո։ Միշո։ Եվ վերջին հարցը։ Միշո թե Ֆելո։ Հա, այդ գիտեմ որ գալու էր, հա։ Չէ, առանց Ֆելոյի, առանց Ֆելո։ Ֆելո։ Այո։ Ֆելոն հաղթեց, բայց բնականաբար Միշոյի հետ էլ կշարունակեք երգել, Դիլիթի հետ էլ, Սերժոն է, առանց Սերժոյի ինչ ենք անել։ Պրոյեկտներ ունենք, բայց Ֆելոյի հետ համատեղ շատ-շատ երգեր ունենք։